ես Aram Hajian-ն եմ, Zaven-ի Sonia Akian, քննադատական ու դատարանը, քաղաքի տեղանն եմ, այսպես Ամերիկյան համալսարանի։ Շնորհակալություն օրենքով գներել եք շատ ցմորեն սկսում։ Այսօր մեր հանրեսները հավաքածեն քննարկելու բավական հետաքրքիր նոր տեխնոլոգիա, այդ տեխնոլոգիան, որ հարց է դրվում դրա կիրառումը ընդհանուր էֆեկտը ինչ է, որտեղ կարելի է օգտագործել, դրա պատասխանը հետաքրքիր, որտեղ այս բանին հավաքական ոչ մեկին չի կարող համապատասխան կամ համապատասխան պատասխան ունենալ, ես 20 տարի հետո որ հետ նայեմ, ավելի բարձ կլինի այսօր, այսօրը 17-ի ինչ կիրառում, ինչ պոտենցիալ, ինչ էֆեկտ հասարակության և հանրային տեխնոլոգիայի վրա բլոքչեյնը հեղած կունենա։ Բայց այսօր արդեն կարող ենք խոսել կոնկրետ նախաձեռնությունների մասին, Հայաստանի պոտենցիալի մասին և տարբեր է, insightful, ինչ-որ կարծիքներ հուսալի ճանապարհով և այլն։ Միայն կարճ ասեմ, որ մեր Ամերիկյան համալսարանում արդեն 4 տարի է բակալավրեց ծրագիր, բացել ենք computer science ուղղությամբ, այս տարի ու engineering sciences, նոր մասնագիտություն, ու գալիք տարիներում data science բակալավրեց ծրագիր, բոլորը մեր քոլեջում, որ միացել են մեր մագիստրոսային ծրագիրներ, industrial engineering և computer science ծրագիրների, այսինքն արդեն նույնիսկ փոքր համալսարանինելով ունենք բազմաթիվ ուղղություններ ու հավանաբար բոլորը տարբեր ձևերով առանջվում են և հետաքրքիր ուղղություններ ենթավորումներով սպանվող այս ժամանակից նոր առարկության և տեխնոլոգիաների հետ։ Միգուցե ցույց տամ իմ հերթով ամեն մեկը, հա, մեր համալսարանին թող ինքնին ներկայացնի ու կսկսենք մեր քննարկումը։ Արման Ալեքսանյան, բլոքչեյն արդի հավի համային նավիգերի և ինովացիաների ղեկավարը։ Ինչպես արդեն նշեց, բլոքչեյն տեխնոլոգիաները տենց վաղ-վաղ պատմություն ունեն, և բլոքչեյն ազգային հապը ոչ միայն Հայաստանում, այլ աշխարհում առաջնային սկսել է զբաղվել ուսումնասիրությամբ, կիրառման առաքելով և այլն։ Մեկ տարի առաջ սկսեցինք առաջի պրոյեկտը և այս տարի հուլիսին արդեն կողակեցինք առաջի տարբերակարգում գործումամբ և այս կարճ ժամանակում մեծ հետաքրքրություն ենք նկատում ոչ միայն աշխարհում, այլ նաև տեղական շուկայում բազմաթիվ նոր սկսող նախաձեռնությունների կամ ոլորտների կողմից, որոնք հետաքրքրված են իրարել կամ փորձել ուսումնասիրել իրական եղանակները իրանց ոլորտներում կամ նախաձեռնություններում։ Եվ հաշվի առնելով այս բոլորը, համարում ենք, որ Հայաստանը մեծ հավակնություն է կարողանալ ընդհանրապես աշխարհում կենտրոններից մեկը դառնալու այս տեխնոլոգիաների ուսումնասիրության։ Հարցը՝ Պարոն Հերգնյան, Երիտասարդ Պրոֆեսորական Ընկերության նախարար, Գրանատուս համարում է, որ սկսելու մի
շրջապուն տնտեսության զարգացման եւ քաղաքական հասարակության զարգացման, որը շատ նման է նաեւ ինտերնետի առաջացման։ Հայաստանի մասով եթե դերդուք ամբողջ դրույցը։ Գիտի Ղազարյան, ոչին առաջ հավ ինտերեսան հավանականի դերբարը։ Մեր համար բլոքչեյնը ավելի շատ լուծում է, քան թե նպատակ։ Եվ մեր թվում է բավական երկար ժամանակ է արդեն տեխնոլոգիական ոլորտում որոշակի խնդիրների լուծման ներառված և բավական տարբեր խնդիրների հետ կապված։ Նաև, եթե հիշում եք, Հայաստանը զուգակցում էր փորձ, Սանսակիր և Կոսմոպոլիտան, այն մեր մենք միանալում զբաղվում ենք նաև հետաքրքրական հետաքրքրական գործունեության Հայաստանը։ Եվ ծրագրերից մեկը բերես նրան, որ շատ երկար ընդունում ենք լուծում մեր նորարարական տաղապարին, ստեղծել մի նոր միջավայր, մեդիա միջավայր, որտեղ մարդը, որը որ այդ ոլորտի գործունեության ունի, հնարավորություն ունենա ազատ արտահայտելու և նաև մասնակցելու այն արդյունքի ստեղծման հիսմանը, որ ինքը հիմնականում ինքն է ստեղծում։ Եվ չգտնելու որևէ տեղ, որտեղ մենք կարող ենք դրանել գլոբալ միջավայրում, մի օր մեր համայնքներից և գործընկերներից մեկը մեզ մեկ բառ նշեց՝ բլոքչեյն, որից հետո սկսեցինք իրականություն ասել ամբողջ աշխարհը և հասկացանք, որ սա ունիկալ լուծում է այն բոլոր խնդիրների, որոնց առաջ մենք կանգնացանք և ժամանակից աշխարհը չունենք։ Ես երևի ավելի շատ կխոսեմ այդ խնդրի վերաբերյալ։ Ուրախ եմ ասել, որ այսօր մենք արդեն կայուն թիմ ենք Հայաստանում և նաև մեր ճանաչում ենք ոչ միայն Հայաստանում, մենք ունենք համագործակցող կառույցներ Եվրոպայում, Ամերիկայում, ասիական տարածքում և նաև ակտիվ են մասնակցում են բլոքչեյն տեխնոլոգիաների ուղղության տեխնոլոգիաների տարածման, հետադրությունների իրականացման, ինչպես նաև համայնացման կարելի ասել։ Մենք դրամասին խոսք։ Շատ լավ։ Ես մեր պանելիստներին այսպես հարց տամ, որովհետև հանրապես շատերը ցնում ունի դերնիկուց է ստեղ կամ նաև ճանաչում ես մասնագետներից ոլորտում, բայց հանրապես շատերը չգիտեմ, համոզում տեսնում եք բառը բլոքչեյն, հանրապես զգում եք, որ այդ ֆինանսական բանկային ոլորտի հետ հարաբերություն ունի կամ ծառայությունը հետ կապված համոզվածներում տեսնում եք, բայց հանրապես որ մենք մեծ հարց տա բլոքչեյնի սահմանումը, ի՞նչ է, կոնկրետ բառը լեզվով ի՞նչ է, միգուցե դա օգտակար կլինի, որ մեկը մեր անենց կուզենա բարձ հայերենով նկարագրել բլոքչեյնը, ինչ է սահմանումը, առանց շատ կուշակելու ապակա կամ քանակական տենդենցներ կամ սպասելիքները, կոնկրետ ինչի մասին թե այսօր, հետո միգուցե շարունակենք լրացիչ քննարկումները։ Ես կարճացնեմ, հետո լրացնենք երևի ուղեկցությունները։ Եթե բարձ լեզվով ասենք, դա միջոցը, որը ապահովում է վստահություն երկու կողմերի միջև որևէ գործարք անելու ժամանակ։ Դա բարձ չէ այստեղ պարզ հարցը, պարզը տկում, բայց դա շատ սկզբունքային նշանակություն ունի ընդհանրապես որևէ հարաբերությունների ժամանակ։ Սովորաբար մենք դիմում ենք որևէ միջնորդի, այսինքն գործարքներ կենքելուց, ասենք պայմանագիր ենք անում, որի խախտման դեպքում տարբեր միջնորդներ կան, որ կարող են մասնակցել արդյունքին։ Այո, դա շատ կարևոր է, ասենք եթե երկու մարդ, ասենք եթե մարդկային լեզվով ենք ասում, ասենք չնայած ծրագրավորում ա հիմիկ բաղկնա մարդկային լեզուն ա, բայց ինձ մահա անգլերի փոխարեն դետ խելի ավասկրիտ սովոր է։ Եվ որ մարկած միջև վստահություն կա, ասենք բավականա առանց միջնորդի, առանց երրորդ կողմի, ուղղակի մեկը մյուսին ինչ-որ բան ասի և մյուսը
հավատա եւ դրա հիման վրա շարունակի իրագործությունները։ Երբ որ մարդիկ անծանոթ են եւ որևէ վստահություն չկա, ասենք միմյանց միջև, սովորաբար դիմում են որևէ միջնորդի, ասենք տարբեր գործակների դեպքում տարբեր։ Այդ տեսանկյունից բլոքչեյնի կարևոր առավելությունը կարծում եմ հիմնականում դա է, որ վստահություն ապահովում մասնակիցների միջև։ Նախասեմ, որ ես չեմ հավատում, որ ես նախ հասկանում բլոքչեյնը։ Ոչ մի լավ չեմ հասկանում։ Կարելի ասել, կարող եմ վերաբերվում մասնակցությունը։ Դրա արդյունքը նաև դրան է, որ վերաբերվում բլոքչեյնի մեջ որպես ներդրումային ինվեստորներ չեն կարել։ Մյուս կողմից ուղղակի մի քանի գաղափար, որը նաև Արմանը արձակեց, ըստ էության իսկապես դա բլոքչեյնի հնարավոր հետապնդական ազդեցություն է, գալիս է հենց դրանից, որ ստեղծվում է վստահության նոր մեխանիզմ, որը չի հիմնված երրորդ ազգի վրա։ Որովհետև այսօր աշխարհում գոյություն ունեցող բոլոր վստահության մեխանիզմները դա ստեղծյալ ինչ-որ երրորդ վալիդատորի մեխանիզմ ունեն։ Այսինքն, եթե ինչ-որ օրինակ գումար է փոխանցում մյուսին, ըստ էության բանկը հանդիսանում է այդ վստահության, այսպես ասած, մեխանիզմը։ Սա ֆունդամենտալ է, այսպես ասած, խնդիրը, դրա համար նաև բլոքչեյնը լուրջ իրավություններ ունի փողի ստեղծման մեջ, որը փողը ստեղծան ինչ է, բոլորը վստահում են, որ այդ փողը ինչ-որ մի հատ արժեք է արտահայտում։ Ըստ էության, վստահության ինչ-որ այդ մեխանիզմը հասարակության պայմանավորվածության հետևանքով է։ Սա նա փոխարինելու, դրա համար են կենտրոնական բանկերը շատ մատեցած։ Երկրորդ բանը, որ գուցե ունտա ավելի լավ պատկերացնել, այդ հանրակայով բլոքչեյնը նաև ասում են տրանզակցիաների գրանցման տարաբաշխված մեխանիզմ։ Այսինքն, պատկերացրեք օրինակ աշխատողության մեջ, եթե որ դուք բոլոր գործակցները գրանցում եք, գրանցման շուրջը կենտրոնական մարդը։ Դա կենտրոնացված գրանցման մեխանիզմ է։ Բայց պատկերացրեք, որ այդ նույն տրանզակցիաները կամ գործակցները գրանցում են ոչ թե մի տեղ, այլ համակարգի մասնակցող տարբեր մասնակիցների համակարգիչների մեջ։ Ու դա արվում է շատ թափանցիկ և շղթայի միջոցով, որը անհնար է փոխել։ Ըստ էության, նաև նվազեցնում է, այսպես ասած, խարդախության ռիսկը։ Ըստ էության, սրա մասին են խոսքը դրել։ Շատ լավ։ Երևի կարելի է ավելի կարճ ասել, որ բանկը նշեց բախշված Մատյանի գաղափարի մասին, ես կավելացնեմ հիշողությունը, այսինքն մի Մատյանը, որ այդ բախշվածը և բոլոր մասնակիցների մոտ կա բախշված հիշողության մասը, այսինքն եթե ինչ-որ մեկ ուզում է փոխել ինչ-որ հիշողության գրանցում, նա պետք է գնա բոլորի մոտ այդ փոփոխությունը իրականացնի։ Երևի կարելի ասել, տեխնոլոգիկա առումով շատ լուծումներ կան, որոնք որ մի խնդիրը լուծում են։ Բայց դեր ես ավելի կարևորի հասարակության կամ ավելի մեծ զանգվածի բախշված ցանցի յուրաքանչյուր մասի մասնակցությունը, որը ապահովում է համակարգի համակցությունը և ցանկացած գործարքի անփոփոխությունը։ Այսինքն, եթե վերցնենք կադաստրի, ասենք օրինակ վերցնենք կադաստրի օրինակը, ես գիտեմ, որ նույն Թուրքիայում փոխելով փողոցի տան համարները կադաստրում փոխելով, մեր շատ հայ տակի գործարանի զրկել էին իրա գործարանից, ասում են, որ դու գոյություն չունես։ Այսինքն, եթե դա լիներ բլոքչեյն համակարգի մեջ, միանշանակ ոչ թե չէր կարող փոփոխություն իրականացնել, ես բերել եմ օրինակը, որտեղ մեր շատ մոտիկ է, ասենք դա ընկալման։ Բայց դրա հետ միասին նաև վստահությունը իհարկե առաջնահերթ կարևորություն ունի բլոքչեյն հասկացողության մեջ, և ինչու մենք եկանք այդ լուծմանը, որտեղ մենք փորձում ենք համաշխարհային տիրույթում ստեղծել մի համակարգ, որին դրիվ անցնող մարդիկ վստահ են։ Ոչ միայն այդ համակարգին վստահ են, այլ նաև վստահ են մեր խոսքին։ Եթե մենք ասում ենք, որ մենք ուզում ենք, որպեսզի ձեր ստեղծած արդյունքը բախշի ձեզ անմիջապես, այդ բառերը իրաց հետևից բերում են համապատասխան գործողությունների շարք, որ մարդը, որպեսզի մասնակցի, ինքը թույլ տվի վստահ։
որ արդյոք եւ իրոք դա դերի ունենա։ Մի խոսքով ես ինքս երկար ժամանակներով դա ծագեց հայկական լուծումների տեսման եւ իրավման դաշտում երևի թե սա ամենապարզ լուծումն է, որ մարդկությունը այսօր ունի ձեռքերում, որպեսզի կարողանա ստեղծվող նոր տնտեսությանը օժանդակող համակարգ տրամադրի։ Նոր տնտեսություն, որը բոլորը տեսնում ենք, մարդ մարդու ուղղված տնտեսությունն է, որը արդեն փորձում է ճանաչել լուծումների, որոնք մեծ մասը վերցնում են երկամուտի հնարավորության, ես ավելացած ասեի, տնտեսական գործունեության ծավալու հնարավորության մեծ մասն է, որ միջնորդը այսօր կարողանում է ծերքերում պահել եւ չթողնել։ Բլոքչեյնի հնարավորությունը հնարավորություն անձեռնում բացելու այդ կապանքները, որ այսօր կան աշխարհում։ Շատ ես տեսնում եմ կան ես կտրված ժողովրդի մեջ մարդկանց, որ կան հարցներ, կան հարցեր։ Ես հաճախ դու խոսում ես երրորդ կողմից միջնորդի հարաբերությունների ֆորման մասին ու փոփոխության մասին։ Չնայած այդ միջնորդը նաև մարդիկ են, սա գործազրկության հարցը է, ճանաչում եմ ասում դա սկզբ բանկային կորպորացիաները մեծ են դժում են։ Ոնց է պատկերացնում այդ հարցի լուծումը ու երբ կոնկրետ ինչ գործիքով է փոփոխությունը այսպիսի մեջ
Գրելը լավ, ես դեռ փաստ ծվել գրեմ ուղղակի 508 կարող եք ես նայել, կարող ես խալում եմ։ Մարս խալում եմ։ 7000 մի, հա։ GDP per capita։ Ուրեմն մաթեմատիկն է շատ կա, 2000 շատ քիչ։ Չէ, դե դու ես լավ դա։ Հա, ծախում եմ։ Եթե շուտ գրեմ 47, 57, եւ ես ասում եմ չկա դա։ Այսինքն, որոշում են, ով ինչ պետք է անի, մյուսը եւ այլն, եւ ես գիտեմ, որ սա հետա, բայց ոչինչ։ Կորպորատիվ համակարգ, որտեղ որոշակի հնարավորություն ստացած է կորպորատիվ դաշտի համար, որը կարող է մոնոպոլ տարածքներ եւ այլն եւ այլն։ Samsung-ի մասին ասենք, Արմի մեծ մի հատ կորպորացիա է, որը ոչ այսօր կարող է որոշել, որ ինքը վաղվանից չի արդարացնում, որ ներկա խոս, միանգամից մի քանի 100,000 բար կարող է դուրս գնա արտապատից։ Իրա որոշում նա։ Կամ պետությունը պետք է որոշի, թե ինչ տարածքներ է տալիս, հա։ Եվ ես ուզում եմ ստեղ գրեմ public economy։ Ուստի ուզում եմ ասել ստի գրեմ իմ ֆիլմն է երևի, թե sense բանում եմ։ Ուրա գնում աշխարհը, գնում է նրան, որ մենք արտադրողականության նոր բան ստեղծելու եւ այլ խնդիր արդեն չենք ունենալու։ Քանի որ կենտրոնացածից կորպորատիվից տնտեսական ակտիվության հնարավորությունը ճիշտ մը կոնկրետ մարդու։ Եվ եթե խոսում ենք հողի մասին, այսօր ցեն կենտրոնական բանկը երբ որ հավարտում է ինչ-որ բան, ուղարկում է բանկերին եւ այլն մալտիպլայեր էֆեկտով ճիշտ մը ներքև։ Այսօր բլոքչեյնը հնարավորություն է տալիս այդ հավարտում միանգամից հասնելու կոնկրետ անձին, որը որ տնտեսական գործունեության մասը բաժնում։ Այսինքն մենք դեռ ասենք տեխնոլոգիայի հարցը, բայց նա հնարավորություն է ստեղծում այսօր ամենամեծ տնտեսական ակտիվությունը ստեղծելու աշխարհում։ Եվ մարդու պոտենցիալը ամբողջությամբ իրարելու ինչ որ նոր բան ստեղծելու։ Մենք հիմա չենք պատկերացնում այդ էկոնոմիկան։ Կան իհարկե գրքեր, որոնք ասում են, մենք կհասնենք շատ շուտով դրան, որ երկու շաբաթ հետո կստեղծենք ևս մի նոր GDP, ասենք ամեն երկու շաբաթ։ Մի խոսքով, blockchain-ը մի մասն է, որը հնարավորություն է տալիս այս ահրենտես հարը դեսան դերից ընդ էկոնոմիկ դան երևի, բայց սրա ստեղծման հիմնական տեխնոլոգիաներից մեկն է, որը վստահություն է ստեղծում այս մարդկանց մեջ իրար հետ աշխատելու եւ նորը ստեղծելու։ Շնորհակալություն։ Ես մեկ հատ հավելի հարց ունեմ։ Այդ դեպքում ցածր տեխնիկի կարողություն է դրվել, որ կուզենայի խոսեի blockchain-ի որպես կրիպտոարժեքների հարթակի մասին, ու այդ համատեքստում անդրադառնալիք փողերի նվազման խնդիրը շատ է դժվար, մենք հիմա կարգավորումից դուրս սա, մենք ռիսկ կա, որ փողերի նվազման հենց քայլը դառնա։ Այո, քանի որ առաջի ամենահայտի պրոյեկտներից մեկը blockchain-ի նվազտա Bitcoin-ն է, ասենք շատերի մոտ ասոցացվում է հենց fintech-ի հետ blockchain-ը կամ մասնավորապես դա փոխարժեքների հետ։ Ու հիմնական հարցն առնում է, քանի որ մաս ասենք ենթադրենք գործարքը դիտարկենք, հա, գործարքի մասնակիցների մասին տվյալներ անհայտ են մնում, մտավախություններ առաջանում, որ գործարքները կարող են լինել օրենքի դաշտից դուրս եւ այլն։ Բայց դա բանա, ասենք փոքր տեխնիկական խնդիր է, կարծում եմ, այսինքն տեխնոլոգիայի նպատակը, blockchain տեխնոլոգիայի կամ իրավիճակին նված, ասենք կրիպտովալուտաների նպատակը այն չի, որ ստեղծել գործիք, որով կարելի անօրինական բաներ անել, այլ ստեղծել գործիք, որով կարելի ավելի էֆեկտիվ կազմակերպել գործընթացները։ Նման թերություններ թղթադրամներն էլ ունեն, այսինքն եթե ես թղթադրամ կամ ոնց փոխանցեմ ինչ-որ մեկին, ոչ մի չի իմանա դրա մասին, որ փոխանցեցի։ Սա հարցը երևի թե կոնկրետ տնտեսություններում արդեն քանակների մասին, ամիջոցների եւ այլն, այսինքն ինչ կարգավորում կմտնի,
որի վրա հիմա աշխատում են համալաթե բոլոր երկրները, կարծում եմ մի տարվա ընթացքում գրուցվի այդ հարցը, այսինքն որոշակի կարգավորումներ կմտնեն եւ բոլոր նրանք, ովքեր ուզում են օրենքի դարձում մնան, ուղղակի հետևեն այդ կարգավորումներին, իսկ բոլոր նրանք, ովքեր ուզում են օրենքի դաշտից դուրս մնան, հիմա էլ են Artificial intelligence, machine learning, device computers, data togeli pirabo, որոնք օգտվում են համակարգ ավելի ավելի կատարյալ դասերի, որով եւ մենք այն blockchain-ը չի կարող իրական խնդիրներ լուծել։ Ես գիտեմ, որ blockchain-ը հիմա համարվում է ամենաթափանցիկ տարածներից մեկը, որտեղ մարդու գործունեությունը հետևել եւ գտնել մարդու արածները, կոնկրետ մարդու դետերը գումարը artificial intelligence-ի մյուս ասենք ուղիներ շատ ավելի հեշտ է, քան թե այսօրվա գործող իրական դաշտում, որտեղ դու թողնում ես քո հետևից այնպիսի մի հետագիծ, որը երբեք չես կարող ջնջել, եւ քո գործունեությունները տարբեր տեղերում, եթե դու կարողանում ես կապել նրան, ասենքան այդ ինչ որ անում են հիմա, այսինքն շատ դեպքերում շատ ավելի տափանցիկ տարածք է սա, քան թե տարածք, որ այսօր աշխարհում ունի, եւ շատ ավելի դժվար է ստեղծել նման խնդիրներ լուծել, պարզապես սկսվել է նրանից, որ ասենք դարձել շատ եւ այլ կային շատ լուծումներ, բայց տեսեք, որ ամենա բոլոր մասնակիցները այդ կառույցների գտնվել են եւ ինչ որ տեղերում են գտնվում, այսինքն դրա միասին ավանդ նշեց, որ բոլոր երկրները գնում են, որպեսզի կարողանան համապատասխան դաշտ ստեղծեն, օրինական դաշտ, կառավարող դաշտ եւ այլ։ Ես ինքս չեմ սիրում այդ բառը, այսինքն այս տեսուն, որ մենք ստեղծում ենք, երևի թե այդքան կառավարման բանի չունի, ինքն է կառավարում համակարգերը դրան դինելու ենթադրում։ Պետությունները պիտի փորձեն դա անել, բայց գլոբալ համակարգերը իրանք, ես ավելի շատ կողմնակից եմ հասարակության կողմից կառավարող խնդիրներ կամ էթիկայի կանոններ ստեղծելու, որը որ պաբլիկում, ասենք միանշանակ ամենակարևոր մեխանիզմն է, որը հնարավորություն է ստեղծում վստահությունը ստեղծելու եւ այդ վստահությունը ավելի կատարյալ դարձնելու մարդկանց մեջ եւ մեդիայի նկատմամբ եւ նաեւ գործարքների նկատմամբ։ Մի խոսքով կարծում եմ, որ blockchain-ը հակառակը շատ ավելի օգնի, որպեսզի տափանցիկությունը ոչ միայն լինի գործարքների, այլ նաեւ մարդկանց ուղղությամբ, որոնք որ մասնակցում են։ Եթե նայենք իդենտիֆիկացիայի հարցը, որ նշեցի, blockchain-ը հնարավորություն է տալիս երեք իդենտիֆիկացիաները մեկ տեղում ունենալ, այսինքն եթե մարդը չի ուզում ցույց տալ իր իրտությունը, նա կարող է վիրտուալ իրականության մեջ ներկայանալ, բայց կապված լինի իր ուղեկին, իր իրական եւ թվային իրականության։ Blockchain-ը շատ լավ լուծում է դա, եւ եթե մենք խոսում ենք մեդիայի մասին եւ պրոյեկտի ու մենք մանում ենք, ամբողջ աշխարհում ժողովրդների համար բավականին ուշ խնդի է այսօր ցույց տալու իրացիկությունը, որտեղ դա մեծ ռիսկերի հետ կապված։ Blockchain-ը հնարավորություն է տալիս եւ ունենալ մասնակցություն համակարգում եւ դրա հետ միասին նաեւ փակել իր ինքնությունը, այլ փակել մասն են դա։ Այո, բայց դուք նորից հասկանում եք դրա մասին խոսքը, ուզում ասեմ, որ երկու լուծումը տալիս է, բայց համակարգերը, տեխնոլոգիաները կարծում եմ շատ լուրջ խնդիր լուծում են արդեն։ Շատ ձեզ բաց եմ տալու։ Ձե կարելի է ես կոնտրին ամրադարան, ես շուկը այն բարձիկ ունեմ, որ կրկվացնում ռիսկերը իսկապես չեն դիրական է, մենք այդ համիրավորությանցում կարված, չէ անադարվամ իդենտիֆիկացիայի խնդիրներից, բլոկչեինի զարգացումը վերնա այնպիսի մի էֆորիայի աշխարհում, որ ինչպես դրանք ամեն ինչ տեխնոլոգիայի տեխնոլոգիայի զարգացումը,
Microsoft and Carter,
պատկերացում ես աշխարհի հզոր ընկերություն է, չի գիտեմ ինչ կար ռեսուրսներ, the final word, չէ, մոսոր է վերջին խոսք, հանրակտարանի շուրջ, բայց դա վերավ, ու այդ ապակենտրոնացված Եգիպտիդյան մինչև հիմա գրում է։ Մի գուցե հետաքրքիր mental model է, այս նույն ապակենտրոնացված ցանցեր, այսինքն նույն ամենահզոր բանկային համակարգի դիմաց։ Ես հարց ունեմ ամենի համար, դե մենք գտնում ենք հիմա համալսարանում, որպես կամ մենք սպավել, կամ երեխով հիմա մենք սպավում են այդ հարցով, իմ երեխա ինչ սովորի, ինքը դպրոցական է, ինչ որ խոսել է, կեսօր բլոքչեյն մասին շատ հետաքրքիր է, ինչքան հասկացա, ինչ որ կա տեխնոլոգիա, կա ֆինանս, չի գիտեմ, վտանգներ, կա ինչ որ հասարակության փոփոխություն, իմ երեխան ինչ սովորի, որ վաղը ինչ-որ ինքը դառնա, չի գիտեմ, բլոքչեյն ոլորտի հեղինակ, կամ բլոքչեյն աշխարհ ցնցողներից մեկը, ինչ սովորի, ինչ է պետք, որ մարդ մտնի այս նորաստեղծ ինդուստրի կամ ոլորտում։ Դա կարող է լինի գիտելիք, կարող է դա լինի մտածելակը, ինչպես կպատասխանեք։ Որպեսզի տես բոլոր մասնագիտությունները մտածենք, ես հարցին սենց կնայեմ, ասենքն արժի հետաքրքրվել բոլոր այն բաներով, որը դեռ համենայն դեպս այս պահին մեզ թվում է, որ հնարավոր չի ավտոմատացնել, այսինքն 5 տարի հետո ռոբոտները դա չեն կարողանալու անել, ասենք հիմնականում երևի պետք է այդ ուղղությունների և այդ մասնագիտությունների վրա շնորհություն դարձնել, դա իրավաբան տնտեսագետ հաստատ պետք չտանա։ Եթե հարցը բլոքչեյնի վերաբերյալ է, երևի տեխնիկական է, բայց եթե հարցը ընդհանրապես հանրապես է, ապա շատ դժվար է ասել, թե վաղը ինչ է պետք է, համար մենք մեր ձեզում են ընդգծել ենք, որ շատ կարևոր է մետա կոմպետենցիաները, այսինքն կոմպետենցիաները, որ հնարավորություն են տալիս նոր կոմպետենցիաներ վերաբերյալ։ Այսքան ես դերության չկունություն, որ շատ պարանք կարողանում կոգել։ Եթե գալիսա քննադատական մտածելակերպի հետ, դա գալիսա ստեղծագործականության հետ, բայց նաև ֆունդամենտալ տեխնոլոգիական, տեխնիկական կոմպետենցիայի տեսանկյունից ըստ դերության մաթեմատիկական ֆունդամենտալն է, որ տեխնոլոգիան ունենալու է միևնույն կազմակերպության։ Դե հիմա բլոքչեյնում ֆիզիկա պետք չի կարա ասել։ Ես մի քիչ ավելի ռադիկալ բան ասեմ, իմ կարծիքով մենք շատ ուշացել ենք մեր ստերուտը, որ այդ հարցը տալիս է, շատ ուշացել ենք հարցի պատասխանը հետելու հնչում։ Մենք արդեն փորձել ենք պատմել մեր երեխաների հետ, իրանք մեզանից շատ ավելի լավ գիտեն, ինչ են իրենք սովորել, որտեղ եթե ես իրան ասեմ գիտես, ինչ մենք մտածում ենք, որ անպայման պետք է հարցնեմ, որոշ ծնողները ինչքան ես ծառոտ գիտեմ, ապրանքանացման այյան տալու են ես միտությանը, այյան ես արդեն հայրական չի տարվել, միանքամիս տալու են։ Ես կարծում որ մենք նույնիս չենք պատկերացնում, թե ինչ համասարանը ասենք 5 տարի հետո մենք ինը այդ համասարանը, որ մենք այսօր ստեղ ենք նստած ենք, ես առաջին ուսանողներից մեկն եմ ամերիկյան համասարանի և շատ հպարտեմ, որ այսօր ոչ թե Սեհանի շուրջ եմ նստած, այլ նստած եմ Սեհանի հետևում։ Մեր լավ ու կարը, մեր պաշտ մասը հասկերը։ Ես կարծում եմ, որ որոշ այս զարգացումները տվել են նրան, որ մեր երեխաների ինֆորմացիոն դաշտը ինքան ավելի մեծ է, նրանից թե մենք ինչ ունենք այսօր ինքներս, ինչ ենք պատկերացնում։ Եվ եթե պետք է տողներ իրանց և իրանք շատ ավելի լավ ուզում են քննել։ Ինչ վերաբերում է ապագային, ես որպես երկիր կարծում եմ, որ ճիշտ ուղղությունն է իրանի Հայաստանի համար տեխնոլոգիայի զարգացումը և ինչքան մենք կարողանանք հերոսներ ստեղծել այս տարածքում, որոնք որ ապագային նաև լուծումներ են տալիս, որոնք որ ասենք ցույց են տալիս, որ իրանց գործունեությունը բերում է նրան, որ ունեն հետաքրքիր լուծումներ աշխարհի համար, օրինակ Pixar,
Համագործակցել եւ ստեղծել ընդհանուր արժեք, որը
տեխնոլոգիայի միջոցով, blockchain տեխնոլոգիայի միջոցով եւ իհարկե նրա այդ առնչով համապատասխան համակարգերով մենք ամբողջապես բախվում ենք ցանկացած տեսքով միջոց բախվում ենք մասնակիցների միջև։ Դա կարող է համարել կոոպերատիվ, բայց ինչեւ ես ուզում նշել, մենք այսօր փորձում ենք ստեղծել ապագայի մեդիան, ապագայի ազատ դիտույթը, որտեղ մարդը կարող է գործունեություն ծավալել առանց վախենալու մեծ կորպորացիաների ճնշումից կամ մեծ սահմանափակումներից, որ այսպես գոյություն ունեն։ Ես որպես Ամերիկյան համալսարանի առաջին ուսանող մասնակցել եմ Երևանում առաջին FM ռադիոկայանի ստեղծմանը, որը որ մեր Ամերիկյան համալսարանի պրոյեկտներից մեկն է։ Այսինքն իմ ներկայությունը մեդիա զարգացումը բավականին երկար, և ես առաջինն էի, որ ՀԵՊ-ով սեպտեմբերի 21-ին հայ ազգին շնորհավորեցի անկախության հարկին։ Սա շատ հետաքրքիր վարելու է դա իմ համար, ամեն դեպս, և ես կարծում եմ, որ նման տարածքները, ես գիտեմ, որ Ամերիկան հավասար միջավայրը ավելի թեթև կլինի, այն ստեղծող տարածքում, որտեղ որ շատ մեծ դեր ունի ամեն ինչ։ Մենք խոսել ենք Արամի հետ դրա մասին և նաև ողջունելով մեր համագործակցությունը համալսարանի հետ, ամառանը մենք blockchain-ի կուրս իրականացրեցինք ալիք այստեղ, ինքը բավականին երկար ժամանակ դրանով և թիմը իհարկե, որ իրականացնում էր։ Ես կարծում եմ, որ Ամերիկյան համալսարանը որոշ շանսեր ունի դառնալու կենտրոններից մեկը տեխնոլոգիայի զարգացման, որտեղ կարող են իհարկե և հետադոտական ծրագրեր։ Այսօր մենք արդեն ունենք հնարավորություն ձեր հետ համագործակցելու, որտեղ Արամը ուսը սա է պետք անի համալսարանը, պետք է իրար բերի բոլոր կառույցների, նաև կառավարությունը, որ այսօր զբաղված է, դիալոգ պետք է լինի, պետք է լինի դիալոգ և ֆինանսական իհարկե պետք է կարողանանք հասնել նրան, որ այս ոլորտը ստանա ադեկտուատ ֆինանսավորում։ Շատ լավ, շնորհակալություն բոլորին, Արման, Մանուկ, Գագիկ և բոլորից, ինչպես ասացինք, սա սկիզբն է, կշարունակվի ու ողջունում ենք, եթե կան այլ, այսպես հետաքրքիր առանցքով հարցեր, public discussion, եթե public discussion, որտեղ մեծ հաջողություն, ամենի համասարանը, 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 ամեն